Վարչապետ Նիկոլ Փաշինյանը եւ նախագահ Վահագն Խաչատուրյանը հանրապետության տոնի արդի պետական պարգևներ են հասնել տարբեր ոլորտներին ներկայացնող մի խումբ անձանց։ Վարչապետ Փաշինյանը իրավակարգի եւ օրինականության ամրապնդման գործում ներդրած ավանդի համար Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի նախագահի տեղակալ Արսեն Այվազյանին պարգևատրել է Հայաստանի վարչապետի հուշամեդալով։ Նիկոլ Փաշինյանի որոշմամբ Հայաստանի ներքին գործերի նախարարության Փրկարար ծառայության տնօրեն, ներքին գործերի նախարարի տեղակալ Փրկարար ծառայության գնդապետ Կամո Ցուցուլյանին շնորվել է Փրկարար ծառայության գեներալ մայորի կոչում։ Ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին III-ը շնորհավորական ուղեր ձեղել հանրապետության տոնի արթիվ։ Ուղերձում մասնավորապես ասված է. Համայն հայության հոգևոր կենտրոն Մայրաթոր Սուրբ Էշմիածնից մեր օրհնությունն ու բարեմաղթանքներն են քղում աշխարհասփյուռ մեր ժողովրդին հանրապետության տոնի առիթով։ Մայիսյան հերոսամարտերի պատմական իրադարձությունները անկյունաքարային նշանակություն ունեցան հայոց պետականության վերականգնման, Հայաստանի առաջին հանրապետության ստեղծման և մեր ազգային կյանքի վերազարթոնքի գործում։ Հայոց ցեղասպանության սոսկալի ողբերգությունը վերապրած մեր ժողովուրդը կենաց ու մահու պայքարի ելավ և կերտեց իր փառապանց հաղթանակները։ Այս օրերին, երբ անվտանգային լրջագույն սպառնալիքների և գոյաբանական հիմնախնդիրների առջև ենք, հրամայական է, որ միասնական, աննկուն ու հաստատակամ լինենք ընդդեմ մեր ազգային կյանքը փոթորկող ներքին և արտաքին մարտահրավերների։ Սիրելիներ, հանրապետության տոնի առիթով հայրապետիս մաղթանքն է, որ հանուն հայրենական մեր կյանքում խաղաղության հաստատման և արժանապատիվ գոյընթացի, նպատակասլաց հանձնառության և առհարյերնի սիրով ձեռնամուխ լինենք մեզ պատուհասած աղետների ու փորձությունների հաղթահարմանը և հզոր ու անվտանգ մեր պետության կերտմանը։ Հայ ժողովուրդը մայիսի 28-ին նշում է Հայաստանի առաջին հանրապետության օրը։ 1918 թվականին այս օրը վերականգնվեց դարեր շարունակ խաթարված հայոց պետականությունը։ Մայիսին Ղարաքիլիսայում, Բաշապարանում, Սարդարապատում հայկական կանոնավոր ուժերին և կամավորականներին հաջողվեց կենաց մահու ճակատամարտերում հաղթանակ տանել թուրք հրոսակների դեմ, կասեցնելով նրանց առաջխաղացումը և Հայաստան ամբողջությամբ զավթելու նրանց ցանկությունը։ Մայիսյան հաղթանակով վերականգնվեց հայ ժողովրդի շուրջ 9 դար առաջ կորցրած անկախությունը։ 106 տարի առաջ այս օրը Երևանից ոչ հեռու ցեղասպանություն վերապրած հայ ժողովուրդը կռիվ տվեց թշնամու դեմ, հանուն հայրենի երկրի վերջին թիսողի պահպանության, հանուն ազգի հարատևման։ Սարդարապատի ճակատամարտը որոշիչ էր հայ ժողովրդի համար և ճակատագրական Հայաստանի համար։ Հայրենիքի պաշտպանության համար ոտքի էր կանգնել ամբողջ ժողովուրդը։ Զինվորների հետ կռվի դաշտում էին ընտանիքները, ծերեր, երեխաներ, կանայք։ Սարդարապատում հաղթելով թուրքական բանակին հայկական զորքերը կարողացան կասեցնել թուրքական ներխուժումը Անդրկովկաս և փրկել Հայաստանը լիակատար ոչնչացումից։ Մայիսի 26-ին լուծարվել էր Անդրկովկասյան Սեյմը, Ադրբեջանն ու Վրաստանը անկախություն էին ստացել, հերթը Հայաստանինն էր, և մայիսի 28-ին հայոց ազգային խորհուրդը Թիֆլիսում հռչակեց Հայաստանի անկախությունը։ Անդրկովկասի քաղաքական ամբողջության լուծումով և Վրաստանի ու Ադրբեջանի անկախության հռչակումով ստեղծված նորկացության հանդեպ հայոց ազգային խորհուրդը իրեն հայտարարում է հայկական գավառների գերագույն միակ իշխանությունը։ Որոշ ծանրակշիռ պատճառներով թողնելով մոտիկ օրերը կազմել հայոց ազգային կառավարություն, ազգային խորհուրդը ժամանակավորապես ստանձնում է կառավարական բոլոր ֆունկցիաները։ Հայկական գավառների քաղաքական ղեկը վարելու ասված է Թիֆլիսում հայոց ազգային խորհրդի կողմից ընդունված անկախության հռչակագրում։ Արդեն հունիսի 4-ին Բաթումում ստորագրվեց հայ-թուրքական հաշտեցման պայմանագիրը։ 11000 քառակուսի մետր տարածքի վրա ձևավորվեց Հայաստանի դեմոկրատական հանրապետությունը։ Հայաստանի առաջին հանրապետությունը կար ժամանակում կարողացավ ստեղծել պետությանը բնորոշ բոլոր ատրիբուտները, ընտրեց խորհրդարան, որի առաջին նախագահը դարձավ Ավետիք Սահակյանը, ձևավորվեց կառավարություն, առաջին վարչապետ դարձավ Հովհաննես Քաջասնունին։ Սակայն Հայաստանի առաջին հանրապետության կյանքը միայն 2 տարի տևեց, 1920 թվականի դեկտեմբերի 2-ին Հայաստանը բռնազավթվեց բոլշևիկյան 11-րդ կարմիր բանակի կողմից։ Երբ Հայաստանը կրկին անկախություն ստացավ, մայիսի 28-ը սկսվեց պաշտոնապես նշվել որպես առաջին հանրապետության օր։ 1968-ից 1978 թվականներին Սարդարապատում կառուցվեց հուշահամալիր, որը նվիրված է 1918 թվականի մայիսի 22-ից 28-ին Սարդարապատում թուրք զավթիչների դեմ մղված պատմական ճակատամարտին։ Հուշահամալիրի բացումը կայացավ հերոսամարտի 50-ամյա տարեդարձի օրը։ Ճիշտ ճակատամարտի տեղում է կառուցվել հուշահամալիրը, այն բացառիկ է մոտիվների յուրահատուկ զուգակցմամբ։
Անկրկնելի են թևավոր ցուլերը եւ վեհասքանչ հաղթական զանգերը։ Զանգակատունը հանդիսանում է համալիրի հորինվածքի դոմինանտը։ Այն կատարված է նրբին արտիստականությամբ։ Ստեղծագործաբար իմաստավորված է ամեն մի գծիկը, ամեն մի մանրամասը։ Նիկոլ Փաշինյանը շնորհավորական ուղերձ է հղել Հանրապետության տոնի առիթով, ուղերձում մասնավորապես ասված է. «Սիրելի ժողովուրդ, Հայաստանի Հանրապետության սիրելի քաղաքացիներ, այսօր նշում ենք Հանրապետության տոնը, որը մեր պետական տոնացույցի կարևորագույն օրերից է. Այն նախ խորհրդանշում է հայոց պետականության վերականգնումը, որ շուրջ 400 տարվա ընդմիջումից հետո 1918 թվականի մայիսի 28-ին Սարդարապատի Բաշ-Ապարանի Ղարաքիլիսիայի ճակատամարտերից հետո տեղի ունեցավ Հայաստանի առաջին հանրապետության հիմնադրմամբ։ Այսօրը խորհրդանշում է նաև ժողովրդական իշխանության հաստատումը Հայաստանում, որովհետև 1918 թվականի մայիսի 28-ին ունեցանք մի պետական կարգ, որտեղ օրենսդիր և գործադիր իշխանությունը ձևավորվում էր ժողովրդի ընտրությամբ, որտեղ ժողովուրդն է իշխանության աղբյուրը և կրողը, պետության հիմնադիրը և ինքնիշխանը։ Սա է հանրապետության գաղափարաբանությունը, որ 1918 թվականին մեր իրականության մեջ հաստատվեց առաջին անգամ։ Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանը շնորհավորական ուղերձ է հղել Հանրապետության տոնի արթիվ։ Ուղերձը ներկայացնում ենք ստորև է. «Սիրելի հայրենակիցներ, քույրեր և եղբայրներ, ջերմորեն շնորհավորում եմ Հանրապետության տոնի արթիվ. Մեր պետությունը այսօր դժվար ժամանակներ է ապրում. Հայրենիքի սահմանները անխախտ պահելը մեր հասարակության մեջ հաշտության ու համերաշխության մթնոլորտի ձևավորումը դարձել է յուրաքանչյուր արժանապատիվ հայի առաքելությունը. Առաջին հանրապետության ձևավորումը դրել է մեր այսօրվա պետության հիմքերը և մեր անցյալի ժառանգության զգացումը, հայկական պետության ժառանգականությունը մեզ համար կարևորագույն խարիսխ են այսօրվա անկայուն և փոփոխական աշխարհում. Պատմական հիշողությունը մեր միասնական հարստությունն է, որը պետք է սրբորեն պահենք ու փոխանցենք սերուններին։ Մենք պետք է հիշենք մեր հայրենիքի ամեն մի սանտիմետր հողի համար մեր հերոսների թափած արյունն ու ձգտենք մեր երեխաներին խաղաղ զարգացող պետություն ժառանգել։ Այս գործընթացում ամենակարևորը մեր կամքն է, մեր հավատն ու միասնությունը, ազգային հաշտության կայացումը ու ատելության մթնոլորտի վերացումը։ Հակառակ պարագայում մենք կարող ենք չափից դուրս թանկ գին վճարել։ Մենք արդեն իսկ վճարել ենք։ Ես հավատում եմ, որ ուժեղ պետություն ու միասնական հայկական աշխարհ ունենալու մեր երազանքը իրականություն է դառնալու։ Աստված պահապան մեզ բոլորիս։ Աբովյան համայնքի ղեկավար Էդուարդ Բաբայանը շնորհավորական ուղերձ է հղել մայիսի 28-ի Հայաստանի առաջին հանրապետության հիմնադրման օրվա արթիվ։ Ուղերձում ասվում է. 1918 թվականի մայիսյան իրադարձությունները հայոց պատմության փառավոր էջերից են, հպարտության ու ոգեշնչման մեծ աղբյուր յուրաքանչյուրիս համար։ Հարյուրամյակների սպասումից հետո մեր ժողովուրդը նվաճեց բաղձալի անկախությունը։ Մայիսյան հերոսամարտերի հաղթական ելքով հռչակվեց Հայաստանի առաջին հանրապետությունը։ Ազատագրական պայքարի ու հայկական պետականության ստեղծման ճանապարհին մեր ազգը թանկին է վճարել։ Ուստի առաջնահերթ ուզում եմ խոնարհումով հիշենք ու հարգենք մեզ փառահեղ հաղթանակներ պարգևած նվիրյալ հայորդիների հիշատակը։ 20-րդ դարասկզբին հայ ժողովրդի պատմության ճակատագրական վայրեջներն ու հրաշքին նմանվող վերելքները, այդվում 1918 թվականի պետականության ստեղծումը, փաստում է, որ համախմբման և արդար պայքարի շնորհիվ մեր ազգը կարող է շտկել անելանելի թվացող իրավիճակներ ու կառուցել ամուր հիմքեր հետագա հաջողությունների համար։ Սիրելի հայրենակիցներ, մայիսի 28-ի հայոց պետականության վերածնունդը խորհրդանշող ազգային տոնի առիթով շնորհավորում եմ բոլորիս։ Մարտահրավերներին դիմակայելու համար մաղթում եմ զինվեք նախ և առաջ մեր ավագ սերունդների հաստատուն կամքով ու տոկունությամբ, գալիք հաղթանակների մեծ հույսով և Արցախի ազատագրման, պետականության վերականգնման անսասան հավատով։ Կոտայքի մարզպետ Ահարոն Սահակյանը շնորհավորական ուղերձ է հղել Հանրապետության օրվա կապակցությամբ, ուղերձում մասնավորապես ասվում է. «Սիրելի հայրենակիցներ, շնորհավորում եմ բոլորիս Հանրապետության օրվա կապակցությամբ. Հայ ժողովրդի կողմից անկախ պետականությունը վերականգնելու դարավոր երազանքը ի կատարածվեց հենց մայիսի 28-ին, դառնալով հայոց պետականության վերականգնման խորհրդանիշը։ 1918 թվականի մայիսյան հերոսամարտերը Սարդարապատում, Բաշ-Ապարանում, Ղարաքիլիսիայում պատմական բացառիկ նշանակություն ունեցան հայոց պետականության վերականգնման համար։ Ստացվեց, որովհետև հայ ժողովուրդը միասնական էր հայկական ոգին անպարտ և հաստատուն։ «Սիրելի հայրենակիցներ, այսօր մեզ առավել քան երբևէ միասնականություն, համախմբվածություն և բռունցքվել է պետք. Հանուն մեր Հայաստանի Հանրապետության հզորացման, զարգացման ու առաջընթացի, հանուն պետականության անսասանության և հանուն հայրենիքի իրենց կյանքը զոհաբերած մեր հերոս տղաների հիշատակի»։
Հայ առաքելական եկեղեցու Շիրակի թեմի առաջնորդ Միքայել արքեպիսկոպոս Աջապահյանը Սարդարապատի հուշահամալիրում միացել է Բագրատ Սրբազանին։ Նրանք ծաղիկներ են խոնարել Սարդարապատում անմահացած հերոսների հիշատակը հավերժացնող հուշահամալիրի առաջ։ Սրբազանը տերունական աղոթքով է խոսքը սկսել. «Մեր նահատակ հերոսների հոգիների խաղաղության համար, որը ձեռք կբերվի նաև մեր հաղթանակներով»։ Ապա հավաքվածները միասին երգել են Հայաստանի օր ներքը։ Շնորհավոր մայիսի 28-ը մեր հանրապետության տոնը, թեպետ մենք նշում ենք բոլոր ժամանակների մեջ թերևս ամենանվազ և անպատիվ շրջանում, բայց դա երբեք ընկճվելու, հուսահատվելու, նահանջելու ճանապարհ չի, այլ մեր տառապանքներն ու ցավերը, կորուստները մղում են մեզ էլ ավելի մեծ սխրանքների», ասել է Սրբազանը։ Հայաստանում ճամփորդելիս դուք կհանդիպեք բազմաթիվ հուշահամալիրներ և հուշարձաններ նվիրված երկրի համար կարևոր պատմական իրադարձությունների կամ ազգային հերոսների հիշատակին։ Սարդարապատի հերոսամարտի հուշահամալիրը Հայաստանի ամենախոշոր և մասշտաբային համալիրներից մեկն է։ Հուշահամալիրը գտնվում է Արմավիրի մարզի Արաքս գյուղի մոտ պատմական մայրաքաղաք Սարդարապատից 10 կիլոմետր հեռավորության վրա։ Այն կառուցվել է հենց այն վայրում, որտեղ 1918 թվականին հայ ժողովուրդը հաղթանակ է տարել թուրքական կանոնավոր զավթիչ բանակի հանդեպ։ Սարդարապատի հուշահամալիրը կառուցվել է 1968 թվականին, շինարարությունը տևել է գրեթե 5 տարի։ Ամբողջ համալիրը կառուցված է կարմիր տուֆից։ Այն բացվել է Սարդարապատի ճակատամարտի 50-ամյակին։ Հեղինակը ճարտարապետ Ռաֆայել Իսրայելյանն է, քանդակագործները Արշամ Շահինյանը, Սամվել Մանասյանը և Արա Հարությունյանը։ Այս հոյակերտ ճարտարապետական համալիրը ներկայացնում է հայ ժողովրդի փառահեղ հաղթանակը և ճակատամարտի կարևորությունը Հայաստանի համար։ Սարդարապատի ճակատամարտը տեղի է ունեցել ներկայիս Արմավիր քաղաքի մոտակայքում 1918 թվականի մայիսի 21-ից 29-ը։ Հոկտեմբերյան հեղափոխությունից հետո թուրքերը, խախտելով երզնկայում կնքված զինադադարը, անցան պետական սահմանը և սկսեցին հայ ազգի ոչնչացման իրագործումը։ 1918 թվականի մայիսի 21-ին թուրքական ուժերը ներխուժեցին Արարատյան դաշտավար և գրավեցին Սարդարապատ գյուղը։ Քայլ առ քայլ նրանք մոտենում են Երևանին, ճակատագրական վտանգ ներկայացնելով հայ ազգի ապագայի համար։ Վճռական ճակատամարտը տեղի ունեցավ 1918 թվականի մայիսի 22-ին։ Երիտասարդներն ու ծերերը, կանայք և երեխաները միացան զինվորներին, որպիսի պաշտպանեն հայրենիքը։ Սարդարապատի 9-օրյա ճակատամարտը ավարտվեց հայերի լիակատար հաղթանակով, որի արդյունքում հակառակորդը ջախջախվեց ու հետ շպրտվեց։ Այս ճակատամարտը վճռական նշանակություն ունեցավ Արևելյան Հայաստանի և հայ ժողովրդի պատմության համար։ Այն հաճախ համեմատվում է Ավարայրի ճակատամարտի հետ։ Սարդարապատի հերոսամարտի հուշահամալիրը բաղկացած է ինքնուրույն ճարտարապետական և քանդակագործական կոմպոզիցիաներից։ Թևավոր ցուլերի հզոր արձաններ, զանգակատուն, Սարդարապատի ճակատամարտի և Ղարաբաղյան պատերազմի հերոսների գերեզմաններ, արծիվ հերոսների ծառուղի, քանդակներով զարդարված հաղթանակի հուշապատ և գեղեցիկ ծառուղիներ, որոնք տանում են Հայաստանի ազգագրության թանգարան։ Ընդհանուր առմամբ համալիրը առանձնանում է իր մասշտաբայնությամբ և հարուստ սիմվոլիկայով, հատկապես տպավորիչ են թևավոր ցուլերը և հաղթական զանգերը։ Զանգակատան բարձրությունը 25 մետր է, 3 շարքով կախված զանգերը հնչում են ամեն տարի Սարդարապատում հաղթանակ տանելու օրը և այլ հանդիսավոր արարողությունների ժամանակ։ Ինչ վերաբերում է թևավոր ցուլերին, ապա ըստ Ռաֆայել Իսրայելյանի գաղափարը այն է, որ ցուլերը պաշտպանում են ընկած հերոսների գերեզմանները։ Հուշապատի բարձրությունը 7 մետր է, եզրերում 9 մետր, իսկ լայնությունը 55 մետր։ Պատի երկու կողմերի վրա ներկայացված են Սարդարապատի ճակատամարտը խորհրդանշող պատկերներ։ Պատի կենտրոնում կամարաձև անցում է, որը խորհրդանշում է բացվող հեռանկարները։ Հրապարակից ձախ գտնվող ծառուղու երկայնքով տեղադրված են մի շարքով կանգնեցված 5 քարե արծիվների հսկայածավալ քանդակներ։ Քանդակների բարձրությունը 6 մետր է, արծիվները խորհրդանշում են հաղթանակած մարտիկների քաջությունը և հայ ժողովրդի անպարտ ոգին։ Ի սկզբանե նախատեսված էր, որ արծիվները պետք է դեմքով ուղված լինեին Հայաստանի հարավային սահմանի և Թուրքիայի կողմը, սակայն թուրքական իշխանությունների պաշտոնական բողոքից հետո խորհրդային կառավարությունը հեղինակներին հանձնարարել է փոխել արծիվների դիրքը։ Այժմ արծիվները նայում են բիբլիական Արարատին։ Ինչպես տեսնում եք, համալիրի յուրաքանչյուր մասը ունի հատուկ նշանակություն և կարևորություն։ Հուշահամալիրը ներառում է նաև Հայաստանի ազգագրության թանգարանը, որը կառուցվել է մի փոքր ավելի ուշ։ Ռաֆայել Իսրայելյանը գտնելը, որ համալիրին ինչ-որ կարևոր բան է պակասում, նախաձեռնում է թանգարանի կառուցումը։
Թանգարանի շենքը յուրահատուկ ճարտարապետական լուծումների շնորհիվ նմանեցվել է ամրոցի։ Շենքը չունի լուսամուտներ։ Միայն հարավային ճակատի երկու ութանիս աշտարակներում մեկը Արագածին, մյուսը Արարատին ուղված երկու բացված լուսամուտ է արված։ Թանգարանը պարունակում է 70 000-ից ավելի առարկաներ, որոնք պատմում են հայկական լեռնաշխարհի բնակիչների կենցաղի ու մշակույթի մասին, վաղնջական ժամանակներից մինչև մեր օրեր։ Հավաքածուն իսկապես հսկայական է։ Այնտեղ կտեսնեք նաև բազմաթիվ լուսանկարներ և փաստաթղթեր, որոնք բացահայտում են Սարդարապատի պատմական ճակատամարտի տեսարանները։ Սարդարապատի հերոսամարտի հուշահամալիրը հպարտության, քաջության և գոյատևման հոյակապ խորհրդանիշ է։ Այն միավորում է հայ ժողովրդի պատմությունը, ավանդույթներ ունեցող ճարտարապետությունը և բազմադարյա ազգային մշակույթը։ Այցելեք համալիր, եթե ձեզ հետաքրքրում է Հայաստանի պատմությունը և Սարդարապատի աննկարագրելի մեծ նշանակություն ունեցող հերոսամարտը։ Ազդեցիկ հուշահամալիրը և ճակատամարտի մանրամասները անկասկած մեծ տպավորություն կթողնեն ձեզ վրա։ Սարդարապատի հուշահամալիրի մոտ լրագրողների հետ զրույցում Տավուշը հանուն հայրենիքի շարժման առաջնորդ Բագրատ Սրբազանը ասել է. «Մենք հիմա արտահերտ ընտրություններ չենք դիտարկում, կարիք չկա նույնիսկ դրա մասին խոսելու։ Մենք հիմա նման բան չենք դիտարկում, շատ պարզ ասում եմ, բացարձակ չենք դիտարկում, կարիք չկա նույնիսկ դրա մասին խոսելու, որովհետև դա օրակարգի հարց չէ այս փուլում», ասել է նա։ Հայաստանի կառավարությունը որոշում է կայացրել ընդհանուր 300 միլիոն դրամ հատկացնել Տավուշի և Լոռու մարզերին հեղեղումներից տուժած համայնքներում հրատապ խնդիրների լուծման համար։ Տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Գնես Սանոսյանն հանրային հեռուստաընկերությանը տված հարցազրույցում ասել է, որ 300 միլիոն դրամը օգտագործվելու է առաջին անհրաժեշտության խնդիրները լուծելու համար։ Այս գումարը նախատեսված է մի շարք հրատապ աշխատանքներ իրականացնելու համար։ Գումարները պարբերաբար կավելացվեն, իսկ ընդհանուր ծախսերի մասին դեռ վաղ է խոսել։ Խոսքը միլիարդավոր դրամների մասին է, մանրամասնել է Գնել Սանոսյանը։ Տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյանը մանրամասներ է ներկայացրել հեղեղումների հետևանքով աղետի գոտի հայտարարված Տավուշի և Լոռու մարզերի մի շարք համայնքներում իրականացվող աշխատանքների վերաբերյալ։ Նախարարը նշել է, որ մայիսի 28-ին Դեբեդկետում ջրի մակարդակը ևս 35 սանտիմետրով նվազել է, ինչը հեշտացնում է մի շարք աշխատանքների կազմակերպումը։ «Երեք երեկոյան աշխատանքների բաժանում ենք իրականացրել տարբեր ուղություններով», ասել է նախարարը, հավելելով, որ իրականացվում են երկաթագծի, ճանապարհների, կամուրջների, էլեկտրահաղորդման գծերի, գազատարների վերականգնման, ինչպես նաև գույքագրման բնակիչներին սննդի մատակարարման աշխատանքներ։ Նա նաև հայտնել է, որ Այրում կայարանում մասնագետների հետ քննարկում են կայարանի կամուրջը ժամանակավորապես թեթև մարդատար մեքենաների համար շահագործելի դարձնելու հնարավորությունը։ Հայաստանում Ֆրանսիայի դեսպանությունը շնորհավորական ուղերձ է հղել Հանրապետության տոնի արթիվ, ուղերձում ասված է. «Այսօր մայիսի 28-ին նշում ենք Սարդարապատի հաղթանակը Օսմանցիների դեմ, որի շնորհիվ փրկվեց Հայաստանի ազգային լինելիությունն ու քաղաքական անկախությունը և պայմաններ ստեղծվեց պետականության համար, որը 2 տարի անց ընկղմեց խորհրդային խավարի մեջ»։ Միացյալ Նահանգները ողջունում է աշխատանքը, որը կատարվել է Հայաստանի և Ադրբեջանի միջև կայուն և արժանապատիվ խաղաղության հաստատման ուղղությամբ, և մենք շարունակում ենք պատրաստ լինել աջակցելու այդ ջանքերին, շրջելու երկարամյա հակամարտության էջը և կառուցելու ավելի լավ ապագա»։ Այս մասին ասում է ԱՄՆ պետքարտուղար Էնթոնի Բլինքենի Ադրբեջանի անկախության օրվա կապակցությամբ շնորհավորական ուղերձում։ «Մենք լիովին հավատարիմ ենք այս նպատակին, որը կուժեղացնի կապը և տնտեսական օգուտներ կբերի ողջ տարածաշրջանին»։ Մասնավորապես ասված է ուղերձում։ Հայաստանում Եվրոպական միության պատվիրակության ղեկավար Վասիլիս Մարագոզը X-ի իրեջում շնորհավորել է Հայաստանի Հանրապետության օրը։ «Շնորհավորում ենք առաջին Հանրապետության օրվա առիթով, Հայաստան», գրել է Մարագոզը։ Բելգիայի թագավորություն կատարած աշխատանքային այցի շրջանակում մայիսի 28-ին Հայաստանի պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը հանդիպել է Բելգիայի փոխվարչապետ Դավիթ Կլարինվալին։ Հանդիպման ընթացքում քննարկվել են Հայաստանի և Բելգիայի միջև պաշտպանության բնագավառում համագործակցության հնարավորություններին առնչվող հարցեր։ Նախարար Պապիկյանը ներկայացրել է Հայաստանի զինված ուժերում իրականացվող բարեփոխումների ընթացքը և նպատակները, ինչպես նաև Հայաստանի կառավարության խաղաղության խաչմերուկ նախագիծը։ Քննարկվել է նաև բազմակողմ ձևաչափերով ՆԱՏՕ-ի և Եվրոպական միության շրջանակում համագործակցությանը, ինչպես նաև դարձաշրջանային անվտանգությանը վերաբերող հարցեր։
Մայիսի 20-ից 27-ը մայրաքաղաքում իրականացված ծառայության ընթացքում Երևանի պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 3739 խախտում, պահպանվող հատուկ տարածք տեղափոխելով 139 մեքենա։ Մասնավորապես հայտնաբերվել է ոչ սավիճակում մեքենավարող 159, առանց վարորդական իրավունքի վկայականի 276 անձ։ Հայտնաբերվել են հաշվառման համարնիշի հետ կապված 34, չամրակապված վարելու 527, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 259, վարելիս հեռախոսից օգտվելու 107, հետիոտնի որ սամանված վայրով անցնելու 98 և 1505 այլ իրավախախտումներ, 121 մեքենա շահագործվել է առանց ապա պայմանագրի, 152-ը տեխնիկական զնություն չանցած, 74-ը արտաքին լուսային սարքերի անսարքությամբ, 156-ը թաղանթապատված դիմապակեով և կողային ապակիներով, բացի այդ տարբեր կասկածանքներով ձերբակալվելու բաժիններ են տարվել 49 անձ։ Նույն ժամանակատվածում մարզերում բարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 12900 խախտում, պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 345 տրանսպորտային միջոց։ Հայտնաբերվել է ոչ սավիճակում մեքենավարող 221, առանց վարորդական իրավունքի վկայականի 834 անձ։ Հայտնաբերվել են հաշվառման համանիշի հետ կապված 82, չամրակապված վարելու 2611, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 243, վարելիս հեռախոսից օգտվելու 411, հետիոտնի որ սահմանված վայրով անցնելու 30, հարագության գերազանցման 1717 և 3747 այլ իրավախախտումներ, 446 մեքենա շահագործվել է առանց ապա պայմանագրի, 1289 տեխնիկական զնություն չանցած, 538-ը արտաքին լուսային սարքերի անսարքության, որից 13-ը բեռնատարներ, 224-ը թաղանթապատված դիմապակեով և կողային ապակիներով, բացի այդ տարբեր կասկածանքներով ձերբակալվելու բաժիններ են տարվել 52 անձ։ Մայիսի 16-ին ոստիկանության Մալաթիայի բաժնի ծառայողները ստացված օպերատիվ տվյալները Կոտայքի մարզային վարչության և Չարենցավանի բաժնի ոստիկանների հետ իրացնելով Չարենցավան քաղաքի Խանջյան փողոցում հայտնաբերել ապօրինի թմրանյութ վայելու և օգտագործելու կասկածանքով ձերբակալել և մեքենայով անդերձ բաժին են տեղափոխել 32-ամյա մի տղամարդու։ Խուզարկության մեքենայի բեռնախցիկում հայտնաբերվել է 16 փաթեթ 6 գրամից ավելի մեթամֆետամինով։ Մայիսի 18-ին Չարենցավանի բաժնի քրեական հետախույզները Տերվիշյան փողոցում հայտնաբերել ապօրինի թմրանյութ ձեռք բերելու և իրացնելու կասկածանքով ձերբակալել են 27-ամյա մի երիտասարդի։ Բաժնում խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվել է մոտ 1 գրամ մեթամֆետամինով փաթեթ։ Երիտասարդի հայտնածով թմրամիջոցը ձեռք էր բերել Տելեգրամի միջոցով։ Կազմված փաստաթղթերն ուղարկվել են քնչական բաժին, հանգամանքները նախաքննության պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Փրկարար ծառայությունը տեղեկացնում է, որ Հայաստանի Հանրապետության տարածքում կան փակ ավտոճանապարհներ։ Արարատի մարզիկ Ետապնյա գյուղի մոտ գտնվող կամրջի հետիոտնի համար նախատեսված հատվածում տեղի է ունեցել մասնակի փլուզում, ինչի հետևանքով կամրջով երթևեկությունը դադարեցվել է։ Ըստ ճանապարհային դեպարտամենտ հիմնադրամի փակ է Վանաձոր Ալավերդի Այրում Բագրատաշեն ավտոճանապարհը։ Վարորդներին հորդորվում է դեպի Վրաստան սահման ուղևորվելիս M6-ը շրջանցել M3 Մարգարա Վանաձոր Տաշիր Հայաստան սահման և M1 Երևան Գյումրի Հայաստան սահման միջպետական ավտոճանապարհներով։ M4 Երևան Սևան Իջևան Հայաստան սահման ավտոճանապարհի Դիլիջանից մինչև Իջևան հատվածը երթևեկելի է։ Որոշ տեղամասերում սակայն երթևեկությունը միակողմանի է։ Խաշթարակ և Լուսահովիտ գյուղեր տանող կամուրջը երկկողմանի փակ է, Ստեփան Ծմինդալարս ավտոճանապարհը բաց է բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների համար։ Հանրապետության մարզերում մայիսի 30-ից 31-ի ցերեկը շրջանների մեծ մասում, 29-ին, հունիսի 1-ից 2-ին առանձին շրջաններում սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ, առանձին հատվածներում հնարավոր է նաև կարկուտ, քամին հարավարևմտյան 3-ից 5 մետր վարկյան արագությամբ, ամպրոպի ժամանակ սպասվում է քամուշ գնացում 18-ից 23 մետր վարկյան արագությամբ, օդի ջերմաստիճանը մայիսի 31-ին կբարձրանա 2-ից 4 աստիճանով։